Տիրոջ մի խոսքով ձկնորսները վերափոխվեցին առաքյալների և առանց երկմտելու գնացին նրա կանչին ընդառաջ, թողնելով ամեն ինչ, թե անուն, թե ընտանիք և թե ապրուստ։ Սեպտեմբերի 21-ին քահանայական ձեռնադրությամբ նոր ծնունդ, նոր անուն և նոր կյանք կունենան 13 սարկավակ Գևորգյան ճեմարանից և քահանայից լսարանից։ Սամվել Սարգսակյան Հարությունյանը մեկն է նրանցից։ Իր արամերժ ապրումներ ունի, երբ գիտակցում ես քահանայության խորհուրդը, ընկրկում ես, մտածում արդյոք ահռելի այդ լուծը կարող ես պատվով տանել, ասում է նա։ Միևնույն ժամանակ այն Աստու խոսքն է, որ հավատա մի երկմտիր, և ես քո կողքին կլինեմ, այդ հավատքն է, որ նաև մեզ հույս է տալիս, որ ճիշտ է, մեր տկարություններն են, բայց այդ տկարության կողքին նաև կա Աստու շնորհը, որ ձեռնադրության միջոցով գործում է նորաուցի քահանայի վրա։ Թվականին Սևանի Վազգենյան դպրանոցից հետո Սամվելն ընդունվել է Գևորգյան հոգևոր ճեմարան, ապա աշխատել Մայրաթորի տնտեսական բաժնում։ Կուսակրոնություն, թե ամուսնացյալ քահանա, հստակ կողմնորոշվելու համար նա մեկնել է Տաթևի վանք, 3 տարի ապրել վանական կյանքով, ի վերջո որոշել ընտանիք կազմել, զավակներ ունենալ։ Իմ հոգևոր ծառայության մեջ ամենատենց լուսավոր շրջանն է եղել, որտեղ մենք աշխատում էինք, աղոթում էինք, այսինքն այն ինչ որ ես սովորել էի, կարդացել էի, այնտեղ ավելի կենթանի, այնչքանով որ կարողացա, այնչքան ասված այդ հնարավորություն, ուրախությունը տվեց ճաշակել հոգևոր ծառայության այդ քաղցրությունը։ Սամվել Սարգսակյանը Արգավանդի մանանածրագրի պատասխանատուն է եղել, աշխատել քրիստոնեական դաստիարակության կենտրոնում և Կալկաթայի մարդասիրական ճեմարանում։ Վերջին 1 տարին քրեակատարողական հիմնարկներում է սպասավորում, հայր Ռուբենի օգնականն է։ Իր խորհուրդներով, խրատներով Սարգսակյանը փորձում է օգնել, քաջալերել ու հավատներ շնչել ազատազրկվածներին։ Ամեն անգամ, երբ որ ես բանտ եմ գնում այցելության ծառայության, եթե այնտեղ իբրև այդպես զգացումով աշխարհիկ մտնում եմ այնտեղ, ավելի հոգևորական դուրս եմ գալիս, որտեվ այդ ծառայությունը տեսնելով այդ դժվարությունը, նեղությունը մարդկանց մեջ ու նաև Աստու խոսքի այդ հրաշագործ զորությունը, ինչպես է մարդկանց լուսավորում, խաղաղեցնում և իրենք են խնդրում նորից էլի հանդիպելու, զրուցելու, Աստու խոսքը լսելու։ Կարնիկին Մայրաթորում ճանաչում են իբրև ձայնային լավ տվյալներով ոշտված Սարգսակյանի։ Նա աղոթքով ու խոկմամբ է պատրաստվում իր կյանքի շրջադարձին, ձեռնադրությանը։ Մարդկանցից ոչինչ չակնկալել, Աստծուն ունենալ ապավեն։ Այս գիտակցության մեջ է թաքնված հավատի ուժը։ Այստեղ են բացվում բոլոր փակ դռները, ասում է Սարգսակյանը։ Դեռևս դպրոցական տարիքից Էջմիածնի Սուրբ Աստվածածին եկեղեցում շապիկ է հագել, խորան բարձրացել։ 2007 թվականին Սարգսակյանը ընդունվել է Վազգենյան դպրանոց, ավարտելուց հետո ուսումը շարունակել Գևորգյան հոգևոր ճեմարանում, ապա 3 տարի աշխատել Մայրաթորի վարչատնտեսական բաժնում։ Կարնիկ Սարգսակյանը բանակում սպասավորելու մեծ փորձառություն ունի։ 1.5 տարի ծառայել է Գորիսի, այնուհետև Չոբանքարայի զորամասերում։ Կան դժվարություններ, դժվարությունները սակայն հաղթահարելի են, երբ որ ավելի շատ փորձում ես նրանց հասկանալ, զինվորներին շատ կարիք ունեն, ամեն մեկը մի խնդրով գալիս է զորամաս, մեկը ընտանեկան խնդիրներ ունի, մեկը անձնական խնդիրներ ունի, և դու պետք է պատրաստ լինես նրանց ամեն հարցում օգտակար լինես։ Կարևորը լինել նվիրյալ ու արժանավոր սպասավոր, ասում է Սարգսակյանը, համոզված, որ սեպտեմբերի 21-ը վերաիմաստավորված կյանքի սկիզբ է դառնալու։ Սարգսակյանները մի քանի օրից կկոչվեն Սուրբ Գիրքը քարոզելու, օգնելու բոլոր կարոտյալներին, մարդկանց մեջ սերը զորացնելու և դառնալու աղն ու լույսն այս աշխարհի, որի մասին Քրիստոս խոսում է Ավետարանում։ Բազմաթիվ ձեռնադրություններ եմ տեսել, թե սարգսակական, թե քահանայական և թե եպիսկոպոսական, բայց այսօր, որ արդեն մի տեսակ հերթը հասել է մեզ, շատ անսովոր է, նույնիսկ չեմ պատկերացնում այդ վայրկյանները, բայց ամեն դեպքում մեր ուժերին վստահ ենք, որ կկարողանանք ցանկացած խնդիր, ցանկացած դժվարություն մեր առջև ծառացած հաղթահարելու։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։